Պարոն Խաչատրյան, ինչ իրավիճակ է այս ճանապարհահատվածում? Ճանապարհահատվածը բացվել է եւ ասում են, որ նաեւ անցակետեր են տեղադրել ադրբեջանական կողմը։ Կխնդրեմ այդ մասին փոքր տեղեկություն տաք, իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Ժամը 20:00-ի սահմաններում դեռևս հələ մի քիչ ավելի շուտ տեղեկատվությունը ստանալուն պես անմիջապես մեկնեցի Գորիսից դեպի Շուրնուխ գյուղի ուղությամբ։ Եվ դեռևս երթևեկություն չկար, երևի առաջին երթևեկողն էի, ինչ որ անցակետեր նոր տեղակայելու մասին տեղեկատվությունը հաստատ չի համապատասխանում իրականությանը, այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ որևէ ուղեկալ ադրբեջանական կամ թեկուզ Ռուսաստանի Դաշնության չեն ավելացել, ավելի պարզ ասեմ, որ ճանապարհը այնպիսին է այս պահի դրությամբ, ինչպիսին է եղել է մինչև փակվելը։ Ուղղակի ես նկատեցի, որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության համատեղ այդ ուղեկալում, Որոտան գյուղի մոտակայքում, արգելապատնեշներ կային ճանապարհի աջ եւ ձախ հատվածներում, որոնք չէին խանգարում խոչընդոտում երթևեկությանը, սակայն երևի դրանք արվել են երթևեկության արագությունը նվազեցնելու, երթևեկությունը այդ անվտանգությունը ապահովելու համար, գուցե հետագայում դրանք կհանվեն, այլ որևէ նոր բան չկա, ճանապարհը այնպիսին է, ինչպիսին է եղել է մինչև փակվելը։ Սակայն Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ուժերը, ստորաբաժանումները բարեկությունը ավելի ակտիվ են բարեկություն իրականացնում այդ հատվածում, Շուրնուխ գյուղում նաև բարեկությունը իրականացնում մեր սահմանապահ զորքերի, ինչպես նաև ոստիկանության ուժերը, եւ կարող եմ հստակ ասել, որ այս պահի դրությամբ ճանապարհը ամբողջովին անվտանգ է եւ պետք է հորդորել, որպեսզի մեր քաղաքացիները երթևեկեն այս ճանապարհով։ Գիտեմ նաև, որ Շուրնուխ գյուղում հանդիպել եք բնակիչների հետ, ինչպիսին է նրանց տրամադրվածությունը։ Պետք է ասեմ, որ այսօր արդեն երկրորդ անգամ է, որ լինում եմ Շուրնուխում, մեկը կեսօրին եմ գնացել այլ ընտրանքային ճանապարհով, իհարկե կեսօրին տրամադրությունները լավը չէին, այսպես ասած մեղմ, մարդիկանց մոտ նկատվում էր զայրույթ, ավելի շատ զայրույթ, ոչ թե խուճապ։ Կեսօրին ես տեսա, որ աշխատանքները բավականին լավ կազմակերպված են Շուրնուխի, Որոտանի եւ Բարձավանի գյուղերում, ծրագրով բաժանում էին սննդամթերք, առաջին անհրաժեշտության իրեր եւ անվճար, այդ ամենը կազմակերպված էր շատ բարձր մակարդակով, եւ պետք է ասեմ, որ այդ աշխատանքների կազմակերպիչը հիմնականում եղել է Ղուկասյան Ռոբերտը, վարչապետի խորհրդականը, ով մոտ 8 ամիս է գտնվում է Սյունիքում եւ արդեն դարել է Սյունիքի բնակիչ։ Հա, կեսօրին տրամադրությունները այդպիսինն են եղել, սակայն երբ ես նոր գնացի Շուրնուխ, իսկ Ռոբերտը եկավ Կապանից եւ մենք հանդիպեցինք Շուրնուխում, բավականին բարձր տրամադրությունը ժողովրդի մոտ, գրեթե կիսատոնական էր, եւ մարդիկ գտնում էին, որ մեծ ու անկանխատեսելի իրադարձություններից հնարավոր եղավ խուսափել, այսինքն դիվանագիտական խողովակներով այս հարցը լուծվեց, ինչը շատ լավ է, եւ այլ խնդիրներ չառաջացան։